Այս հնարավորությունն ուզում եմ օգտագործել ընթերցելու համար այն նամակը, որ ուղղված է վեհաժողովին, որը շատ նման է այն նամակին, որը ուղղված է փոխադարձին։ Ուզում եմ նամակը ձեր ուշադրությանը ներկայացնել։ So Archbishop Bograd wrote, Dear Ambassador Brownback, dear International Religious Freedom Summit participants. Սրբազանը գրել է հետևյալը. Հարգելի դեսպան Բրաունբեկ, հարգելի միջազգային կրոնական ազատության գագաթնաժողովի վեհաժողովի մասնակիցներ։ I greet you from Yerevan Ketron prison in the name of our crucified and risen Lord Jesus Christ. Ողջունում եմ ձեզ Երևանի կենտրոն բանդից, խաչյալ եւ հարության Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ I regret that I cannot be with you in person as you campaign for freedom of religion and belief. Ցավում եմ, որ չեմ կարող անձամբ ձեզ հետ լինել այս ընթացքում, երբ դուք քարոզարշավ եք անցկացնում կրոնի եւ հավատքի ազատության համար։ But I am grateful to friends from Christian Solidarity International and the Swiss parliamentarian Eric von Tobel for the opportunity to communicate with you. Սակայն շնորհակալ եմ Քրիստոնեական համերաշխության միջազգային կազմակերպության ընկերներին եւ շվեյցարացի խորհրդարանական Էրիխ ֆոն Տոբելին ձեզ հետ շփվելու այս հնարավորության համար։ You are aware that not only I, but also 3 of my brother bishops, Mikhail Ayapanyan, Mirtish Proshan, and Arshak Kachatarian, have been spied on, arrested, interrogated, slandered in state-sponsored media campaigns, and imprisoned on false charges. Դուք տեղյակ եք, որ ոչ միայն ես, այլև իմ 3 եղբայր եպիսկոպոսները, Միքայել Աջապահյանը, Մկրտիչ Պրոշյանը եւ Արշակ Խաչատրյանը լրտեսվել, ձերբակալվել, հարձակրվել, ձերբարտվել են պետության կողմից հովանավորվող լրատվամիջոցների արշավներում եւ բանտարկվել կեղծ մեղադրանքներով։ Other faithful clergy of the Armenian Apostolic Church have been threatened and abused, but have not yet been imprisoned. Հայ առաքելական եկեղեցու այլ հավատացյալ հոգեվարականներ սպառնալիքների եւ բռնությունների են ենթարկվել, բայց դեռևս բանտարկված չեն։ Among them is the head of our church, Catholicos Karikan II. Նրանց թվում է մեր եկեղեցու ղեկավար Գարեգին կաթողիկոսը։ Prime Minister Pashinyan has publicly called him a threat to national security. Վարչապետ Փաշինյանը հրապարակավ նրան անվանել է ազգային անվտանգության սպառնալիք։ He faces an unconstitutional state-sponsored campaign to force him out of office and replace him with a politically pliable cleric. Նա բախվում է պետականորեն հովանավորվող հակասահմանադրական արշավի, որի նպատակն է նրան պաշտոն անկանել եւ նրան փոխարինել քաղաքականապես զիջող հոգեվարականով։ I am incarcerated today for a simple reason. Այսօր ես բանտարկված եմ մի պարզ պատճառով։ My offense is to speak an unwelcome truth to power in the non-violent spirit of Martin Luther King Jr. Իմ հանցանքն այն է, որ իշխանությանը ասում եմ անցանկալի ճշմարտությունը։ Մարտին Լութեր Քինգ կրտսերի ոչ բռնի ոգուն համահունչ։ That simple truth is that the Armenian Christian nation faces an existential threat. Այդ պարզ ճշմարտությունն այն է, որ քրիստոնյա հայ ազգը կանգնած է գոյաբանական սպառնալիքի առջև։ The Republic of Armenia was created as a secure homeland for the victims of the Armenian genocide and their descendants. Հայաստանի Հանրապետությունը ստեղծվել է որպես անվտանգ հայրենիք հայոց ցեղասպանության զոհերի եւ նրանց սերունդների համար։ But the dictator of Azerbaijan, who calls Armenia Western Azerbaijan, seeks to turn Armenia into a vassal state, unable to protect the Armenian nation and its interests. Սակայն Ադրբեջանի բռնապետը, որը Հայաստանն անվանում է Արևմտյան Ադրբեջան, ձգտում է Հայաստանը վերածել անդեմ մի պետության, անկարող լինելով պաշտպանել հայ ազգին եւ նրա շահերը։ Azerbaijan is supported in this effort by Turkey, which is building a zone of influence stretching from the borders of Israel, the Mediterranean, to the Caspian Sea. Այս ջանքերում Ադրբեջանին աջակցում է Թուրքիան, որը ստեղծում է ազդեցության գոտի, որը ձգվում է Իսրայելի սահմաններից մինչև Կասպից ծով։ A crucial part of this project is to rob the Armenian Apostolic Church of its ability to speak with an independent voice in society. Այս նախագծի կարևորագույն մասը հայ առաքելական եկեղեցուն զրկելն է հասարակության մեջ անկախ ձայնով խոսելու իր կարողությունից։
The Armenian Apostolic Church is a central pillar of the Armenian Christian nation. Հայ առաքելական եկեղեցին հայ քրիստոնյա ազգի կենտրոնական հենասյունն է։ For much of its history, it has been the nation's only unifying institution. Պատմության մեծ մասի ընթացքում այն եղել է ազգի միակ միավորող հաստատությունը։ It has survived wave after wave of violent persecution by the Ottomans, the Soviets, and Azerbaijan. Այն գոյատևել է բռնի հալածանքների ալիք առառիք հալածանքներ կարողացել է դիմանալ Օսմանների, խորհրդային ուժերի եւ Ադրբեջանի կողմից։ The world is well aware of the Armenian genocide and its brutal aftershocks. Աշխարհը քաջատեղյակ է հայոց ցեղասպանության եւ դրա դաժան հետևանքների մասին։ The most recent being the ethno-religious cleansing of Armenian Christians from Nagorno-Karabakh less than 3 years ago. Որի ամենավերջին դրսևորումն էր Լեռնային Ղարաբաղում հայ քրիստոնյաների էթնիկ կրոնական զտումը։ 3 տարուց էր քիչ էր։ Today, Armenia's national church is again under assault. Այսօր Հայաստանի ազգային եկեղեցին կրկին հարձակման տակ է։ Azerbaijan claims that the Armenian Apostolic is an obstacle to peace and demands that, as a condition for peace, the Armenian state is rendered incapable of fulfilling its historic role in the life of the nation. Ադրբեջանը պնդում է, որ հայ առաքելական եկեղեցի խաղաղության խոչընդոտ է եւ պահանջում է որպես խաղաղության պայման հայկական պետությունը այն անկարող դարձնի եկեղեցուն կատարելու իր պատմական դերը այս ազգի կյանքում։ Throughout its history, there have always been Armenians, even clerics, who have become instruments for the persecutors of the church. Պատմության ընթացքում միշտ եղել են հայեր, նույնիսկ հոգեբորականներ, որոնք գործիք են դարձել եկեղեցու հալածողների համար։ They have often done so in the name of peace. Նրանք հաճախ դա արել են խաղաղության անունից։ They say, peace, peace, when there is no peace. Նրանք ասում են խաղաղություն, խաղաղություն, երբ չկա խաղաղություն։ Such was the case in the time of the prophet Jeremiah, such is the case in Armenia today. Այդպես էր Երեմիա մարգարեի ժամանակ, եւ այդպես է իրավիճակը նաեւ այսօր Հայաստանում։ I ask you all to pray for me and the other clergy and supporters of the church who have been imprisoned in Armenia this year, and to encourage others to pray for us as well. Խնդրում եմ բոլորի տաղոթերից համար, ինչպես նաև եկեղեցու մյուս հոգևորականների ու կողմնակիցների համար, ովքեր այս տարի բանտարկվել են Հայաստանում, եւ խորախուսել բոլորին ուրիշների նույնպես աղոթել մեզ համար։ I also urge the summit to put 3 requests to Vice President Vance as he prepares to visit Armenia and Azerbaijan. Նաև կոչ եմ անում վեհաժողովին 3 խնդրանք ներկայացնել փոխնախագահ Վենսին, ինչ նրանք պատրաստվում են այցելել Հայաստան եւ Ադրբեջան։ One, to make clear to the President of Azerbaijan and the Prime Minister of Armenia that the United States will not accept the continued persecution of the Armenian Apostolic Church. Առաջին, Ադրբեջանի նախագահին եւ Հայաստանի վարչապետին հստակ տեղեկացնել, որ Միացյալ Նահանգները չի հանդուրժի հայ առաքելական եկեղեցու շարունակական հալածանքները։ To tell both leaders to release their political prisoners, especially the 20 Armenians held hostage in Baku, and the 4 clergymen and their supporters of the church who are imprisoned in Armenia. Երկու առաջնորդներին էլ հորդորել ազատ արձակելու իրենց քաղբանտարկյալներին, մասնավորապես Բաքվում պատանդ պահվող 20 հայերին եւ Հայաստանում բանտարկված եկեղեցու 4 հոգեվարականներին եւ նրանց կողմնակիցներին։ And lastly, to include the Mother See of the Holy Echmiadzin as a dialogue partner in the Armenia-Azerbaijan peace process. Եվ վերջում Մայրաթոր Սուրբ Էջմիածինը ներառել, որպես երկխոսության գործընկեր Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացում։ Sincerely, with love and prayers, Archbishop Bagrat Gastalo. Հարգանքներով, սիրով եւ աղոթքներով arczepiskopos Bagrat Galstanyan. And if I may take the liberty just to read really one sentence from the letter to J.D. Vance, which is not in the original letter, it's on the second page in the middle. Եվ եթե կարող եմ նաև փոխնախագահ Վենսին գրված նամակից մեկ հատվածի ես ընթերցել։
He says, you, Mr. Vice President, have rightly warned that the EU has been committing civilizational suicide by giving up Europe's Christian identity and opening its borders to those who do not share the values rooted in Europe's Judeo-Christian tradition. Can you repeat that? Could you go over one more time? Sure. You, Mr. Vice President, have rightly warned the EU that it has been committing civilizational suicide Դուք պարոն փոխնախագահ իրավացիորեն իսկապես ուշացրել եք, որ Եմենը կատարում է քաղաքացիական ցեղասպանական գործունեություն, by giving up Europe's Christian identity and opening its borders to those who do not share the valued roots in Europe's Judeo-Christian tradition. բացելու սահմանները Եվրոպայի եւ ընդունելու այն ամենին, ովքեր չեն կիսում Եվրոպայի հրեա-քրիստոնեական արմատներն ու արժեքները։ This is precisely what the Armenian Prime Minister is engineering in Armenia. Հենց այս ամենն է, ինչ վարչապետը Հայաստանում կատարում է եւ ծրագրում է։ And I thought it was appropriate to share literally word for word what the Archbishop sent as a message to Washington. And I'm very happy, of course, to answer your questions and to get, if you're interested in the observations that we have made when we come to question and answer time. Հարիր համարեցի arczepiskopos-ի խոսքերը տարարտար ձեզ ներկայացնելը այն նամակը, որ ուղղված է Վաշինգտոնին։